Halepum հուղարկավորել են հրթիռակոծության ժամանակ զոհված հայերին։ Վիրավոր երկու հայերի վիճակը բժիշկները գնահատում են ծանր։ Հալեպի խաղաղ բնակչության հրթիռակոծությունը հիմնականում իրականացնում են թուրքմենական ջոկատները, քանի որ արևելյան մասում կառավարական ուժերից ջախջախիչ պարտություն են կրել ու հետ շպրտվել։ Հայաշատ թաղամասերի հրթիռակոծության հետևանքով վնասվել են հիվանդանոցները։ Դա է պատճառը, որ վիրավորների խնամքի համար ոչ համապատասխան վայր կա, ոչ էլ բժիշկ։ Զինյալ ընդդիմությունը ընդհանրապես թուրքմաններ են, և ասոնք են, որ գլխավորապես հայկական թաղամասերու և քրիստոնյական շրջաններու վրա կսպառնան և ընդհանրապես կրմփակոծեն և հրթիռակոծումներ կկազմակերպեն։ Հալեպի հայաշատ թաղամասերում հարաբերական անդոր է, փրկարարներն աշխատում են ռմբակոծված շենքերի շրջանում, որոնում են փլատակներում մնացած խաղաղ բնակիչներին։ Կառավարական ուժերն առաջընթաց են գրանցել ճակատում ու առաջ են շարժվում։ Փանակը բավականաչափ լուրջ քննարկումներ ունել է իդ արդեն նվաճումները, որ դարձանակրել։ Հալեպում տիրող վիճակը մակվորակել է խոշորագույն հումանիտար աղետ, որը երբևէ տեղի ունեցել Սիրիայում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալով վերջին երկու շաբաթվա ընթացքում 338 մարդ մահացել է, որից 106-ը երեխաներ են, կա 846 վիրավոր, որից 261-ը երեխաներ են։ ՄԱԿ-ը պահանջում է առնվազն 48 ժամյա հումանիտար հրադադար Հալեպ օգնություն հասցնելու և վիրավորներին դուրս բերելու համար։ Գանե Ղազարյան, ժամը լրատվական։